Այսօր 2 դեկտեմբեր 2025 թվական Տերը թույլ տա, որ ես խոսեմ իմ սրտից եկող ցավի մասին, եւ եթե Տիրոջ կամքը լինի, թող այս անգամ իմ խոսքը լինի ուղղակի իմ մտահոգությունների մասին։ Ցավոք սրտի շատ քիչ մարդիկ են կարողանում հավատալ, որ կարող է իմ նման ինչ-որ մեկը իրոք խոսել Աստծո Սուրբ Հոգով։ Եվ քանի որ քչերն են հավատում, քչերն են լսում այն, ինչ որ ուղված է իրենց։ Հիմա արդեն տարի ու կես Տեր Հիսուս Քրիստոսը, նրա Սուրբ Հոգին խոսում է իմ շուրթերով հայ ժողովրդի հետ, բայց այդ հայ ժողովրդից ընդամենը մի քանի հազար մարդիկ են լսում այն, ինչ ուզում է, որ Տերը լսեն, Տերը ուզում է, որ մենք լսենք։ Ինչ արած, ցավում եմ, ուրեմն ուզում եմ ասել, որ նորից հայերը ընտրյալ ժողովուրդ են Հիսուս Քրիստոսի կողմից, բայց պետք չի դրանից հպարտանալ։ Ընտրյալները պետք է խոնարհվեն, ոչ թե հպարտանան։ Հպարտությունը չարից է։ Մեր ժողովրդի սխալներից մեկն էլ դա է, որ երբ ասում ենք մենք այսինչ լավ բանը ունենք, այսինչ լավ հատկություն ունենք, այսինչ տեղում Աստծո օրհնությունը ունենք, ընտրյալ ենք եւ այլն, հպարտանում են, մենք հայերս այդքան լավն ենք։ Մենք չենք լավը, Աստված է այնքան լավն ու բարին, որ այնքան հավատարիմ է, որ իր խոսքը չի փոխում եւ իր խոստումները չի փոխում եւ եթե ընտրել է ինչ-որ մեկին, նա երբեք նրան չի թողնում։ Ու դա վերաբերում է մեր ժողովրդին եւ մեր եկեղեցուն, հայ առաքելական եկեղեցուն։ Տեր Հիսուս Քրիստոսն է ընտրել մեզ եւ այդ պատճառով մենք դարձել ենք առաջին քրիստոնյա ժողովուրդը։ Դա մեր շնորհքը չի, որ մենք դարձել ենք առաջին քրիստոնյա ժողովուրդը։ Դա Տեր Հիսուս Քրիստոսն է այնպես արել, որ մենք դառնանք, որովհետեւ նա մեզ սիրել է շատ, որովհետեւ նա մեզ ընտրել է։ Եվ փոխանակ խոնարհության եւ հավատի մենք հիմա ապրում ենք անհավատության, կռապաշտության եւ հպարտության մեջ։ Ես դեռ տարի ու կես առաջ խոսել եմ, իհարկե ես չեմ, Աստված է խոսել իմ շուրթերով, որ հայ առաքելական եկեղեցին լինելով Տեր Հիսուս Քրիստոսի հիմնադրած եկեղեցին, լինելով Տիրոջ սիրելի եկեղեցին, աշխարհում առաջին քրիստոնեական պետության եկեղեցին եւ հայ առաքելական եկեղեցին շատ կարևոր է, ուղղակի աշխարհը չգիտի եւ մարդիկ չգիտեն եւ չեն էլ գնահատում, չեն պատկերացնում հայ առաքելական եկեղեցու կարևորությունը ընդհանրապես քրիստոնեության մեջ եւ Աստծո համար թե ինչքան կարևոր է։ Եվ այն ինչ որ կարևոր է շատ Աստծո համար, սատանայի համար էլ է շատ կարևոր, բայց այլ իմաստով։ Նրա համար կարևոր է, որ այն քանդի, ջախջախի, վերացնի։ Հիմա Հակաքրիստոսը սատանայի որդին, որ պիտի գա իշխանության, ես ասել եմ մի քանի անգամ, բայց նորից եմ ասում, ես չեմ ասում, Սուրբ Հոգին է խոսում իմ շուրթերով, մի քանի անգամ, տարբեր հայտնություններով, տեսիլքներով, երազներով, եւ ես հայերեն ու ռուսերեն լեզուներով պատմել եմ, լսողը թող լսի, կլսի, կհավատա, ով չի ուզում, չի լսում, չի հավատում, դա ձեր ընտրությունն է։ Ասել եմ, որ Նեռի Հակաքրիստոսի նշանակետում ամենաառաջին կարևոր նպատակներից է ձեռքը դնել հայ եկեղեցու վրա։ Այն ամենի վրա ինչը հոգևոր արժեք է եւ այն ամենի վրա ինչը նյութական արժեք է եւ պատկանում է հայ առաքելական եկեղեցուն։ Չեն հավատում մարդիկ, չեն լսում, նորից եմ ասում, դա ձեր ընտրությունն է։ Ուղղակի ես շատ ցավ եմ ապրում, որ գոյություն ունի ճշմարտություն, որ Աստված խոսում է մեր հետ, բայց մենք մեր հպարտության պատճառով մտածում ենք, սա ով դարձավ, որ սրա ասածը լսեմ, ինչի պիտի ինքը Աստծուց լինի, ես եմ Աստծուց։ Ամեն մեկը մտածում է, որ ինքն է Աստծուց, իսկ ես կամ իմ նմաներն էլ ուղղակի խոսում ենք։ Երևի, չգիտեմ, ոնց են պատկերացնում, այսքան բանը ես ինձանով ոնց պիտի խոսեի, չգիտեմ, դա էլ է անտրամաբանական պատկերացնել, որ կարող է ինչ-որ մի կին, մի աղջիկ դուրս գալ մի օր ու սկսել այսքան բան խոսել ինքն իրեն, դա անհնար է, չես կարող, առանց Աստծո չես կարող։ Հիմա սատանայի համար առաջնային նպատակ է հայ եկեղեցին։ Վատիկանը, Հռոմի Պապը պատկանում են սատանային։ Եվ նրանք ընդունել են խրիսլամը, այսինքն մուսուլմանությունը եւ քրիստոնեությունը միավորել են։ Եվ հենց Վատիկանը ու Հռոմի Պապը նրանք հակաքրիստոսի գործիքներն են, ծառաներն են։
Եվ եթե մարդիկ ուրախանում են, որ Հռոմի Պապը այցելում է հայկական եկեղեցի կամ ինչ-որ նման բաներ, դա ուրախանալու բան չի։ Դա շատ տխրելու բան է, որովհետև դա սատանայի գործն է, սատանայի գործերն են դրանք։ Եվ ուզում եմ ասել, որ ամիսներ առաջ ես տեսել էի մի տեսիլք եւ պատմել եմ այն, ալիքում կա այս, որ տեսնում եմ, թե ինչպես է նախորդ Հռոմի Պապը երազ եմ տեսնում, որտեղ Ալիևը հանդիպում է ունենում Հռոմի Պապի հետ եւ նրանց միջև լինում է մի պայմանավորվածություն, ըստ որի հայ առաքելական եկեղեցու դեմ են գործարքներ կնքվում, հիմա մանրամասն չեմ հիշում, բայց այն կա այս ալիքում։ Ես հղումը կդնեմ զապիսի բաժնում, ինչպես նաև այն մյուս տեսիլքների ու երազների, թե ինչ է պատրաստել սատանան հայ առաքելական եկեղեցու համար, վատ իհարկե, ինչ չար նպատակներ ունի, ծրագրեր ունի, դրանց հղումներն էլ աննյութերը կդնեմ զապիսի բաժնում։ Եվ ես գիտեմ, որ YouTube-յան այս ընտանիքը շատ լավ գիտի այդ երազները։ Կա մի երազ, որը ես չեմ պատմել, տեսել եմ այս թվականի մայիս ամսին, սակայն չեմ պատմել ոչ մի անգամ, որովհետև չէի կարողանում ամբողջը հասկանալ, եթե ասեմ, թե հիմա էլ հասկացել եմ ամբողջը, չէ, բայց այն իհարկե լավը չի, շատ վատն է, շատ տխուր է։ Ուրեմն ես տեսնում եմ մի երազ, որտեղ ամբողջ հայ առաքելական եկեղեցու ողջ սպասավորությունը, բոլոր քահանաները, բոլոր ծառաները եկեղեցու, տիրոջ բոլոր սպասավորները հագած են բոլորը միայն սև քահանայական իրենց հագուստը, ոչ մեկինը չի տարբերվում, բոլորը նույն զգեստից էին հագած, բոլորը նույն սև զգեստն էին հագած, եւ բոլորը դուրս էին եկել ու երթեր, շատ մեծ երթեր, ամբողջ հիմա ես չեմ հիշում, բայց դա միայն Երևանը չէր։ Ու այդ երթը շատ տխուր էր, ոչ մի ձայն չկար, միայն լռություն էր տիրում, կարծես սուք լիներ։ Բոլոր քահանաների դեմքին, բոլորի դեմքին մռայլություն, տխրություն էր։ Եվ քահանաները, մեր եկեղեցու հայրերը տանում էին մի սպիտակ մանկական դագաղ, ջերմակ դագաղ էր, մեջը փոքրիկ տղա երեխա էր մահացած, պառկած, փոքրիկ տղա էր, երևի չեմ հիշում, մոտավորապես երևի 3 տարեկան միգուցե, մոտավորապես ինչ որ այդ տարիքի, ջերմակ, մետաքսե, կտորների մեջ, ամեն ինչ այնքան ջերմակ էր, եւ ինչքան հիշում եմ նրա մազերը բացկույնի էր, սև չէր, ինչքան հիշում եմ։ Եվ լռության մեջ առանց որևէ ձայնի եկեղեցին տանում էր այդ փոքրիկ մանկական դագաղը թաղելու։ Ուղղակի այս երազը այնքան սքավոր էր, ես չգիտեմ ինչպես ասեմ, աղոթենք մեր եկեղեցու համար, սիրենք մեր եկեղեցին, այն եկեղեցին, որը հիմնել են Տիրոջ առաքյալները, որը ստեղծվել ու կառուցվել է Տեր Հիսուս Քրիստոսի կամքով։ Ես երեկ նայում էի այդպես ֆիլմ, որտեղ պատմվում էր Տրդա թագավորի դարձի մասին, Գրիգոր Լուսավորչի մասին, թե ինչպես Տեր Հիսուս Քրիստոսը ցույց տվեց, որտեղ պիտի կառուցվի Մայր տաճարը։ Դա շատ հուզիչ է եւ շատ ազդեցիկ է եւ շատ խոնարհեցնող է։ Եկեք չփոխվենք մենք մեր Տիրոջից, չկտրվենք, մեր հավատից չհեռանանք, մեր արմատից չփոխվենք, չհեռանանք։ Սատանայի ուզածն էլ դա է։ Այսքանը։